ոստիկանության Երևանու բաժնի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Արարատի մարզի Գետափնյա գյուղի բնակիչ 49-ամյա մի տղամարդ եւ նրա 41-ամյա Երևանցի ընկերը Երևանի վարչական շրջանի տարածքում կայանված մեքենաներից կատարում են գողություններ։ Տեղեկություն կար նաեւ, որ գիշերները նրանք գործի են դուրս գալիս Երևանցու օպելով։ Խնդիրն այն էր, որ նրանց հարկավոր էր բռնել գործի պահին իրեղենապացույցը ձեռքներին։ Ապրիլի 20-ի առավոտյան ժամը 5-ին Երևանու փողոցում նկատելով հիշյալ օպելը, Երևանու քրեական հետախույզները մոտեցան մեքենային, սակայն վարորդը դիմեց փախուստի, չխնայելով ոչ իր, ոչ էլ ոստիկանների մեքենաները։ Մոտեցանք, ներկայացանք, պահանջեցինք, որպեսզի իջնեն մեքենային, սակայն վարորդը չենթարկվելով մեր օրինական պահանջին, հարվածելով մեր ավտոմեքենաներին, դիմեց փախուստի։ Կապվեցինք բարեկային ծառայության ծառայողների հետ եւ վերջիններիս հետ միասին Երևան քաղաքի Արգիշտի փողոցում կանգնեցրեցինք ավտոմեքենան, վարորդին եւ ուղևորին ձերբակալեցինք եւ մեքենայով հանդերձ տեղափոխեցինք ոստիկանության Երևանու բաժին։ Բաժնում նրանք խոստովանեցին, որ այդ օրը Ավանեսովի փողոցում մի Մերսեդեսից հանել տարել են զույգ լուսարձակներ ու թարթիչներ եւ դիմացի թափարկելը։ Իսկ Երևանու փողոցում ՎԱԶ 2107 մագնիշի մեքենայի բակից քաշել են վառելիքը։ Փորձել էին գողանալ լայվ համարանիշները, բայց չէր ստացվել։ Գողացված ավտոմասերը հայտնաբերվել են Opel-ի բեռնախցիկում։ Տուժած քաղաքացիներից ընդունվել են հաղորդումներ։ Երևանցի վարորդը նաև հայտնել է, որ այս տարվա տարբեր օրերի մայրաքաղաքի Արցախի Պողոտայում, Երևանու փողոցում եւ Նուբարաշենում մեքենաներից ավտոմասեր է գողացել։ Այս խմբի վնասազերծելուց հետո Երևան քաղաքում եւ այդ թվում նաեւ Երևանի վարչական տարածքում ավտոմեքենաներից կատարվող գողությունները նվազեցին, սակայն չդադարեցին։ Չդադարեցին նաեւ մեր կողմից իրականացվող օպերատիվ հետախուզական միջոցառումները։ Հերթական օպերատիվ տեղեկությունը իրացրեցինք ապրիլի 30-ին։ Առավոտյան ժամը 6-ին մոտ Բագրատունյանց փողոցում ոստիկանները ձերբակալեցին 3 երիտասարդի եւ Opel մեքենայով հանդես տեղափոխեցին բաժին։ Երկուսը 21 տարեկան են, մեկը 27։ Նրանք խոստովանեցին, որ վերջին 2 ժամվա ընթացքում Եղիշե Թադևոսյան փողոցի մի բակում հանել տարել են Մերսեդեսի լուսարձակները, իսկ Բագրատունյանց փողոցում կայանված Kia-ից թարթիչներով լուսարձակներն ու մարտկոցը։ Պարզվել է նաեւ, որ տղաներից 2-ը ապրիլի սկզբին Արցախի Պողոտայի բակերում կայանված մի Մերսեդեսից գողացել են լուսարձակները, կողային հայելիները ու շարժիչի տետոնային ցուցիչը, իսկ մեկ այլ Մերսեդեսից լուսարձակները։ Նրանց թեթև ձեռքով թալանվել է նաև Խաղաղտոնի փողոցի բակերում կայանված 2 Մերսեդես։ Երկու դեպքով էլ Երևանի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Վերջին օրերին նկատվում է ավտոմեքենաներից կատարվող գողության դեպքերի նվազում, սակայն մեր եւ ընդհանրապես ոստիկանության կողմից իրականացվող հետևողական միջոցառումները շարունակվում են նմանատիպ դեպքերի կանխարգելման եւ բացահայտման ուղղությամբ։ Մայիսի 2-ին կեսգիշերից մոտ 1 ժամ անց անհայտ քաղաքացու ծահազանգ է ստացվել ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն, որ Էջմիածնի գիշերային ակումբներից մեկում կռիվ է։ Հաղորդումը փոխածվել է ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղից էլ դեպքի վայր Չարենցի փողոցը շտապել օպերատիվ խումբը։ Միջադեպի հնարավոր զարգացումները կանխվել են։ Տեղում ձեռնարկած գործողությունների ու նաև բաժնի քրեական հետախույզների օպերատիվ աշխատանքի արդյունքում պարզվել է, որ կեսգիշերին մոտ ակումբում կենցաղային հարցերի շուրջ բանություն է ծակել 27-ից 32 տարեկան 5 երիտասարդների միջև, եւ այդ ընթացքում նրանք միմյանց հասցրել են հարվածներ ու պատճառել մարմնական վնասվածքներ։ Վաղաշապատի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ իրավապահների բացատրական աշխատանքի արդյունքում նույն օրը վիճողներից մեկը, Արմավիրի մարզի Դողսկյուղի բնակիչ 28-ամյա երիտասարդը, ինքնակամ եկել է ոստիկանություն, ապա ներկայացվել է քնչական բաժին։ Հետագա միջոցառումներով քրեական հետախույզները ստացել են օպերատիվ հավաստի տվյալ, որ Լուսագյուղի 27-ամյա բնակչի մոտ վիճաբանության ժամանակ եղել է ատրճանակ։ Նույն օրը երեկոյան ժամը 5-ին նա հայտնաբերվել է Էջմիածնի Գրիգոր Լուսավորչի փողոցում, ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության վաղարշապատի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվել է առանց թույլտվության գազային ատրճանակ։ Ձեռնարկվում են միջոցառումներ խուլիգանության մյուս մասնակիցներին հայտնաբերելու ուղղությամբ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Մայիսի 3-ին ժամը 11:28-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգահարած քաղաքացին հայտնում էր, որ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի կրթահամալիրներից մեկի պատուհանի վրա կրակոցի հետքեր կան։ Ժամը 13-ին ստացվեց հաջորդ հաղորդումը։ Ոստիկանություն զանգահարած տղամարդը հայտնում էր, որ ապրիլի 15-ից մայիսի 3-ն ընկած ժամանակահատվածում անհայտ անձը օդաճնշիչ ատրճանակով դիտավորությամբ վնասել է կրթահամալիրի պատուհանների ապակիները, պատճառելով 200 000 դրամի վնաս։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության և Մալաթիայի բաժնի քրեական հետախույզներն ու անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները համատեղ միջոցառումներով պարզեցին հանցագործությունը կատարած անձի ինքնությունը։ Պարզվել է նաև, որ նա նախկինում կատարել է տարբեր հանցագործություններ։ Մայիսի 4-ին 17-ամյա երիտասարդը հայտնաբերվեց, ձերբակալվեց և տեղափոխվեց ոստիկանության Մալաթիայի բաժին։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, 17-ամյա Երևանցին տեղափոխվել է ձերբակալվածների պահպանման վայր։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիք օդաճնշիչ ատրճանակը հայտնաբերելու ուղղությամբ։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի տարածքային ստորաբաժանումների, ինչպես նաև հատուկ նշանակության գումարտակի ծառայողները ամենօրյա ռեժիմով շարունակում են ապօրինի թմրաշրջանառության դեպքեր բացահայտել։ Ապրիլի 27-ից մայիսի 4-ը արձանագրվել է 40-ից ավելի բացահայտում։ Մասնավորապես Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի կենտրոնական Էրեբունու, Քանաքեր Զեյթունի, Մաշտոցի, Արաբկիրի, Մալաթիայի, Շենգավիթի բաժինների, Դավթաշենի բաժանմունքի, ինչպես նաև Մետրոպոլիտենի պահպանության բաժնի ծառայողների միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են տարբեր քաշերով ու պատետներով մեթամֆետամինի, շոկոյի, մարիխուանայի նմանվող զանգվածներ ու նմանատիպ զանգվածներով կաթուցիչներ և դեղահաբեր։ ԱՊՕ-ի թմրաշրջանառության դեմ պայքարը, որպես ներքին գործերի նախարարության ոստիկանության գործունեության առաջնային ուղղություն, հետևողականորեն շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության կողմից ոստիկանության համակարգում կանանց ներգրավվածության բարձրացման նպատակով իրականացվում է «Եղիր ուժ մեր երկրի համար» իրազեկման արշավը։ Արշավի շրջանակներում ապրիլի 4-ին մեկնարկել են մարզային այցելությունները, ինչը հնարավորություն է տալիս կանանց և աղջիկների հետ իրականացնել թիրախային քննարկումներ։ Առաջին հանդիպումը Լոռու մարզում էր։ Վանաձորի պետական համալսարան են այցելել Պարեկային ծառայության կադրերի և անձնակազմի հետ տարվող աշխատանքների բաժանմունքի պետ Սոնա Խաժոյանը ու մոնիթորինգի և վերլուծության բաժանմունքի պետ Մերի Մինասյանը։ Հանդիպմանը մասնակցում էին Պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի հրամանատար Արմեն Բեժանյանը, Վաշտի հրամանատար Հրաչյա Մկրտումյանը և ավագ Պարեկ Նունե Ամիրխանյանը։ Դալիճում էին Վանաձորի տարբեր համալսարանների ուսանողները, ինչպես նաև հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հանդիպման շրջանակում հարց ու պատասխանի միջոցով պատասխանեցին ուսանողուհիներին հուզող հարցերին, թե ինչպես կարելի է դիմել Պարեկային ծառայությանը։ Կանանց ներգրավվածությունը բարձրացնելու նպատակով քննարկեցինք ապրիլի 11-ից մեկնարկած մինչև մայիսի 15-ը ընկած ժամանակահատվածում նախագրանցման գործընթացի վերաբերյալ մանրամասներ։ Այս ժամանակահատվածում նշեցինք, որ նրանք կարող են իրենց հայտերը ուղարկել Ներքին գործերի նախարարության պաշտոնական էջում տեղադրված թղմամբ։ Մերի Մինասյանը խոսեց նաև կարծրատիպերի մասին։ Պարեկային ծառայության վերաբերյալ ուսանողների հարցերը շատ էին։ Նրանց հետաքրքրում էին Պարեկային ծառայություն ընդունելության կարգը, փուլային ստուգումները, ինչպես նաև ուսումնառության գործընթացի իրականացումը։ Սպառազինության, տեխնիկական հագեցվածության և ծառայության առանձնահատկություններին անդրադարձան գումարտակի հրամանատար Արմեն Բեժանյանն ու Վաշտի հրամանատար Հրաչյա Մկրտումյանը։ Նրանք խոսեցին հասարակական կարգի պահպանության և հասարակական անվտանգության ապահովման գործում ոստիկանի դերի մասին։ Պարեկային ծառայողների սպառազինության վերաբերյալ ուսանողների հարցերին ավագ Պարեկը պատասխանեց, ցուցադրելով իր տակտիկական գոտին լրակազմի դետալները։ Իսկ Բաքում Պարեկները ուսանողներին ներկայացրեցին մեքենաների տեխնիկական հագեցվածությունը, խոսելով ներառվող սարքերի կարևորության և անխափան աշխատանքի մասին։ Այս ամենի մանրամասը ներկայացումը հնարավորություն տվեց ավելի լավ պատկերացում կազմել Պարեկային ծառայության կազմակերպման և իրականացման մասին։ Ոգեշնչեցինք նրանց, որ այն աղջիկները, ովքեր ունեն կամային հատկանիշներ, ովքեր ունեն սկզբունքանյութություն, նպատակասլվածություն, կարող են համալրել մեր Պարեկային ծառայության շարքերը և նույնպես լինեն մեր երկրի համար ուժ։ Հանդիպումը սպասված էր հատկապես Պատմության ֆակուլտետի 4-րդ կուրսի ուսանող Աննայի համար, ով ցանկանում է համալրել Պարեկային ծառայության շարքերը։ Նրա մոտ ոստիկանության համակարգի նկատմամբ հետաքրքրությունն առաջացել է դեռևս ոստիկանության կրթահամալիր շրջայցի ժամանակ։ Կանանց ներգրավումն է շատ կարևոր, հասարակության մենտալիտետը ինչ-որ առումով կոտրելու համար, որ
կինը չպետք է սահմանափակվի խոհանոցով, չգիտեմ, տան հոգսերով, ընտանեկան հարցերով կինը կարող է պաշտպանել, օրենք սովորեցնել ու ստիպել քաղաքացիներին, որ օրենքով շարժվել։ Եղիր ուժ մեր երկրի համար իրազեկման արշավը շարունակվում է։ Պարեկային ծառայության շարքերը համալրել ցանկացող կին թեկնածուները կարող են նախագրանցվել մինչև մայիսի 15-ը։